Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, կառավարությունը որոշում էր ընդունել, որ բոլոր պետական բուհերի հոգաբարձությունների և կառավարման խորհրդների կազմը 20 հոգանոց լինի, հստակ սկզբունքներով և այլևս ավարտված է այդ խորհրդների ձևավորման նախագծերը, շուտով մենք բոլոր խորհուրդները ուրեմն կունենանք հաստատված և առաջին ընտրությունը, որ տեղի ունեցավ նորացված 20 հոգանոց խորհրդով, դա բժշկական համասարանն էր, ընտրությունը տեղի ունեցավ դեկտեմբերի 15-ին, խորհրդին հոգաբարձության խորհրդի նիստին մասնակցել են 19 անդամներ և միաձայն բժշկական համալսարանի ռեկտորը ընտրվել պարոն Արմեն Մուրադյանը, առաջարկում եմ հաստատել պարոն Մուրադյանին բժշկական համալսարանի ռեկտորի պաշտոնում և իհարկե շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, պարոն Մուրադյանը ներկա է, եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Եթե ոչ, պարոն Մուրադյան, ձեզ լսենք, խնդրեմ, եթե ասելիք ունեք, համեցեք։ Պարոն վարչապետ, շնորհակալություն եմ ուզում հայտնել կառավարությանը աջակցության համար այս տարիներին, շատ հավակնոտ ծրագրեր ենք իրականացնում, միջազգայնացման գործընթաց գնում, ոչ միայն ուսումնական պրոցեսի, այլ նաև մեր առջև դրել ենք հավակնոտ ծրագիր կլինիկական ուղղությունը զարգացնել միջազգային դաշտում և այս պահին արդեն պատրաստ է ուղեղի զարգացման կենտրոնը, հետազոտման կենտրոնը, որը մեկ ամսվա ընթացքում մենք կարող ենք արդեն բացել, գեներացրել է $2 միլիոն և հաջողության դեպքում հուսով եմ, որ դիվերսիֆիկացնենք նաև այդ ուղղությունը 3-5 միլիոն մոտակա տարիներին կարող ենք նաև այս ուղղությամբ անել։ Այս պահին կարող եմ ձեզ կառավարությանը, որ շուրջ 700 տեղ աշխատատեղ ենք բացել վերջին 5 տարիների ընթացքում բժշկական համալսարանի մեր կողմից հիմնադրած հաստատություններում, կրկնապատկել ենք մեր հիմնական միջոցները և ակտիվները և շահույթը գրեթե 5 անգամ բարձրացրել ենք։ Այս պահին 32 երկրներից սովորում է շուրջ 2000, արդեն անցնում ենք 2000 արտասահմանցիների շեմը և ամեն 4-րդ ուսանողը լինելով արտասահմանցի, մեր առջև դրել ենք նպատակ ամեն 3-րդ ուսանողը ունենալ արդեն մեր կազմում որպես արտասահմանի ժամանած։ Շնորհակալություն։